Mirc Argo Paronaik, ինչպես տեսնում եք, ժողովուրդը բերեց պարոն Փաշինյանին, մարզիկները բերեցին պարոն Ծառուկյանին, իսկ ես ավանդույթը չխախտելով, ձեզ համար կբերեմ Ռոբերտ Քոչարյանին, դիմավորեք։ Surprise! Սիրելի ներկաներ, Շանթ հերուստ անկերությունը դիտող, հպարտ հերուստադիտողներ, ողջունում եմ ձեզ! Հետրիկ թիմը հումորի լիգայի երկրորդ եթերաշրջանին մասնակցում է միմիայն հաղթանակի համար! Այո, հարգելիներ ես! Այդ իսկ պատճառով բոլորս 21:00-ին հավաքվենք Հանրապետության հրապարակում, որտեղից մեկնարկելու ենք մեր հաղթական քայլարշավը! Բայց արդեն հրապարակում ենք, հա? Սիրում եմ ձեզ, իմ ժողովուրդ, հպարտանում եմ ձեզանով! Այո, ասենք թե Փաշինյան ջան, Ծառուկյանն էլ ասենք թե բոլորի շատ սիրում, այո, Ծառուկյանը սիրում է թե Երևանը, ասենք թե, համապատասխան թե Իջևանը Փաշինյան ջան, եւ թե Աբովյանն է շատ սիրում, Ծառուկյանը Աբովյանի մեջքին միշտ կանգնած, ասենք թե Աբովյանի հոգսերն ու խնդիրները իրա վրա են, չէ Աբովյան, գոյդե Արման, ինչպես քաղաքականության մեջ կանայք ունեն իրենց մեծ դերը, մեր թիմը համարվելով քաղաքական թիմ չէր կարող ետ մնալ այդ ավանդույթից։ Դիմավորեք մեր նոր մասնակցին։ Հայկ Մարոցյան, եթե դուք տղամարդ եք, եկեք Բանավեճի, եկեք առանց մեկտորի! Ես կդիմեմ պատշան մոտերերի! Լրեք! Չեմ լրելու! Չեմ լրելու! Լրեք! Ոչ, ինձ ոչ-ոք չի կարող լրեցնել! Արա լսուս! Գյորգ ջան, մի հատ բան ասեմ, անկեղծ ասած լավ է, որ նոր եթերաշրջան սկսավ, ասենք թե որովհետև անցած եթերաշրջանի կային թիմեր, որոնք ելնում տափակ ինչ-որ անկապ հումորներ են ցույց տալի, ու դրա վրա բոլորը խնդրում են, օրինակ են գոլֆի ռեկը, այդ ինչ պնի միտի բաներ ցույց տալի, ես եկ արամ տենց, արա լարի այդ արի! Մեզ շատ հայտնի երկերի մեջ կան ձայներ, որոնք չգիտենք թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Հետրիկ թիմը պատկերացել է, թե դրանք որտեղից են հայտնվել այնտեղ։ Էնրիկե Իգլեսիասի երգի ժամանակ պարոն Ծառուկյանը բարձրացավ բեմ։ Oliver Twist-ը երկելուց դալիճում պատահաբար տեսավ Հայաստանի հավաքականի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին տնօրենին։ Facebook-ում հաճախ ենք հանդիպում նման արտահայտության, եկեք չքաղաքականացնենք, բայց եթե ուզեն, կարող են քաղաքականացնել ամեն ինչ, մեր թիմը ուզում է։ Գուշակիր Մեղեդին հեռուստաշոուն քաղաքական մոտիվներով։ Ողջույն սիրելի հանդիսատես, եթերում է Գուշակիր Մեղեդի հեռուստաշոուն, իսկ հիմա ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին։ Դա-դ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 ա-
ճիշտ եք, պարոն Սարգսյան, բայց մեր հաղորդումը դեռ չի սկսվել։ Ներկայացնեմ մեր առաջին հյուրին։ Մեր առաջին հյուրը երկրորդն է։
Այո, ես հանրապետության երկրորդ նախագահն եմ, բայց մի պարադոքսալ փաստ իմ հետ կապված կա։ Դուք հիմա ինձ տեսնում եք ձեր առջև կանգնած, բայց իրականում ես նստած եմ։ Ռոբերտ Քոչարյան։ Իսկ հիմա մեր երկրորդ հյուրը, երկրում երրորդն է։ Ես երկրի երրորդ ղեկավարն եմ, արդեն թափ եի հավաքել, ուզում եք ծեի չորրորդ։ Են էլ ճանապարհները փակեցին, ստիպած ինչ արեցի, զատնի տվեցի։ Սերժ Սարգսյան։ Եվ վերջապես մեր երրորդ հյուրը երկրի չորրորդ ղեկավարն է։ Ոչ, չկա նմանատի բան, չորրորդ ղեկավարը դա Հայաստանի հարուստ հպարտ քաղաքացին է, որ կատարեց ոչ բռնի թաշա հեղափոխությունը։ Պարոն Փաշինյան, խնդրում եմ հանգստացեք, սա միտինգ չէ։ Կներեք, ուղղակի հենց այս մարդկանց տեսնում միտինգ անելս գալիս է։ Եկեք անցնենք բուն թեմային, ներկայացնեմ առաջին փուլի կանոնները։ Առաջին փուլում պետք է ընտրեք կատեգորիա, որպեսզի գուշակեք մեղեդին։ Իսկ կներեք, այդ ընտրության համար անձնագիր պետք է, ուղղակի իմը մոտս չի վերցրերեն։ Բայց տեղը ժեկից թուղթ ունեմ, պրավա ունեմ, Սիլվա Համբարձումյանից ստացական ունեմ, կարամ տամ։ Պարոն Քոչարյան, անձնագիր պետք չէ, Նիկոլ Փաշինյան, դուք կարող եք ընտրել կատեգորիան։ Ես ընտրում եմ հեղափոխական երգեր կատեգորիան։ Պարոն Փաշինյան, բայց այդպիսի կատեգորիա գոյություն չունի։ Ինչպես թե չունի, դա թող որոշի Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, որ կատարեց ոչ բռնի թաշա հեղափոխությունը։ Փաշինյան, խնդրում եմ, սա ուղղակի շոու է, խնդրեմ, անցնենք բուն թեմայի։ Ժողովուրդ, լսակ, չէ շոու է, ամեն ինչ, սարկած, Ռուսաստանից կուտի։ Ոչ, սա շոու չէ, շոու, դա ձեր ոչ ադեկվատ մուլտիկներն են։ Խնդրում եմ, էլի, խնդրում, հանգստացեք։ Ես ընտրեմ կատեգորիա։ Ընտրեք, ընտրեք ավելի լավ, պարոն Քոչարյան։ Ես ընտրում եմ ինձ համար արդեն հոգեհարազատ թեմա՝ Բլատնո երգեր։ Օլյա Վարասկայա։ Ո՞վ է կատարում։ Բոկան։ Էլ։ Բլատնոյ ուդարը։ Էլ։ Թաթուլ Ավոյանը։ Ինչպես։ Բողազը ճղելով։ Ճիշտ է։ Եվ պարոն Քոչարյանը վաստակում է մեկ միավոր առաջին փուլի արդյունքները։ Ես բողոք քարկում եմ առաջին փուլի արդյունքները, որտեղ լեցանումները կատարվեն։ Եվ հիմա ես կդրեմ նոր կատեգորիա։ Եվ հիմա ժողովուրդը ընտրում նոր կատեգորիա, ես ժողովրդի դրած կատեգորիան դա երկեր մուլտֆիլմերից։ Լսենք, լսենք։ Теперь я чебурашка. Ես ինչ իմ արի երկեր եք լսում։ Ես չեմ պատրաստում խաղալ ձեր ուլտիմատում խաղերը, տեսություն ձեզ։ Դուք չեք տիրապետում իրավիճակին։ Դուք չեք տիրապետում իրավիճակին։ Խնդրում եմ, կներեք, բայց չեի կարող առիթից չօգտվեի, մի հատ բոլորով, խնդրում եմ, մի հատ միացրեք բոլորով, ոտքի գնաց։ Շնորհակալություն բեմում հետրիկներ։